մենք միասինակ եկել խմբով։ Հա։ Ես ստեղ ոչ ծանոթ ունեմ, ոչ էլ բարեկամ ունեմ, բայց ես իմ հայրենիքնա։ Մենք թուրքին տալու հող չունենք։ Ոչ մի գրամ։ Մենակ թուրքը կարա ասի, արի ազրբեջանցու հետ հարեվանություն արա ու ուրախացի արեպտուր արա։ Ազրբեջանցին իմ թշնամինա, թուրքին թշնամինա, ազրբեջանցին իմ 5000 երեխին սպանեց, ինվալիդ թողեց, ես ոնց կարամ իր հետ բարեկամություն անեմ, հարեվանություն անեմ։ Գնա գրողի ծոցը, գնա քո երկիրը, ուզում ես հարևանություն արա, ուզում ես բարեկամություն արա, մենք թուրքին տալու հող չունենք, եկել եմ իմ, էսի իմ հայրենիքնա, էսի իմ հողնա, ստեղ կմեռնենք, թող ասմա չերիս մոյ տրուպ, մենք թուրքին տալու չունենք, թող իզուր տեղը, բանը ջանի, ընդեղ խնջույքներ չկազմակերպեն իր աղբոր հետ, միլիարդներն առելա դրելա ջեբը, իր աղբերն էլ ընդեղ առանց բանի ընդհամենը փողով, բաներ առե, իրանց մտքով, հող առե, տրնգի են պարում, չէ, հարամ առնելու, իրանց կթերից ագալու, թուրքը իմ ծշտամինա, ես թուրքին տալու հող չունեմ, ոչ մի գրամ, կպայքարենք թեգուզ, մենք հերոս տղեր ունենք, մենք էքան թասիբի մերա չենք, մենք իրա նման չենք, որ գորան բոզի տղա ասի, ողջունում եմ, ժողովուրդյան, ողջունում եմ, մենք թասիբ ունենք, ընձի բոզի տղա ասողի կոկորտը կկարծեմ, իրա համար սովորականա, մենք թասիբ, անենց տղեր ունենք, որ գետինը մտնի ինքը, մել գնացեն բունկերներում ծվարելա, մինչև ոնց որ կապիտուլացիան ստորագրեց, գնաց մտավ բունկերները, Ղարաբաղը տվեց, գնաց մտավ բունկերները, հիրա մտածելու, էսի չի մարսելու, մենք ոսկորենք, իրա կոկորդին ենք կայնելու, չի մարսելու։ Ես մի բան մեջ բերում անեմ, քիչ առաջ տեղեկացավ, որ ոտխոզում այդ միջպետական ճանապարհի վրա, այնում ոտխոզ է ճանապարհը, որ Տամաժնյան մի քիչ այսպես ասած, այնտեղից երկրապայ հենց մեքենան ա մոտեցել եւ ժողովրդին հրահրել, իրար հետ ծեծու ջարդ եղել, լավ, ի՞նչ երկրապահ, դուք երկրաքանդ եք, երկրապահը մինչև 18 թիվն է, եթե ես ասում եմ, թող ինձ ճանաչողեն, պատերազմ անցած տղաները թող չնեղանան ինձ, ես գիտեմ, ես հերթով նամակ են գրելու, ինչ ես այդպես ասում, ի՞նչ գործ ունի ոտխոզ այրում ճանապարհի վրա երկրապայ վիլիսը գա ու ժողովրդի դեմ հելնի, ասի ինչ ես եկել ստեղ, դուք հող եք պահում, դե եկել եք ասում հողը տալու համար, լեզի տելավ առանց սապոնի քսմսվավ, ինչ ադառնա երկրապահ։ Ոչ։ Եղավ, մամվելի ոտի տակնել, փորեց, սարքեցին մամվելի գլխին, այդ տուշան կամ ուշոն կեքը, գնացին պահեսները նկարեցին, սարքեցին մամվելի գլխին։ Ոչ, ժամանակին է սնունդը գնում էր Ղարաբաղ, այդ են սնունդները, ով որ պահեսում տաղում էր, ոչ թե հիմա էլ նորից էլ լեզի տնում, որ իրա տղեն ու աղջիկը պաշտոնաթող չեն հանգարց։ Ես չգիտեմ, ուղղակի մարդ։ Էսի ժամանակավոր բան ա, ժամանակավոր, սենց բաներ ա իմ ազգը տեսե, հնգեհել է, մենք էլի ոտի կկայնենք, բայց ծնկած չենք մնա թուրքի առաջ, աղջիկ ջան, սա կյանքում, ծնկի չենք գա թուրքի առաջ։ Նորմալ ղեկավար ունենանք, որ ինչ խոսա, ես ոչխարին ինչ ասում են, գնուխը կախած կծկվա, ընդեղ կծկվում ա Ալիևի մոտը, գալիս է մտնում ա բանը, խորհրդարան սաղի վրա թափա տալի, այ համբալ, մի հատ լնդեղ, որ խոսում են, այ ճիճու, մի հատ խոսացող ես դու ընդեղ խոսա, մի հատ նորմալ ղեկավար ունենանք, որ ձեռը խփի սեղանին, ասի այ տղա, մենք էլ խփել գիտենք, իմ 10 հոգի քոմի ջոկատը կջարդի, ով ես ու այ քնձռնուտ, մի հատ նորմալ ղեկավար ունենանք, որ այդ դժի հետ թե չէ, ասեք հա բա մենք քանի այդ գժին հլը Նիկոլ Գորացողկա, հլը քանի Նիկոլ Գորացողկա այդ երկիրը խելքի չեն գա, Հիրան էլ, հիրա այդ զոմբիներին էլ, դավա ես հողերի տեղը տնք թող։